Ռուսական լրատվամիջոցները եւ գործընկերներ ներկայացած անձինք հաղորդում են, որ փետրվարի 19-ի վաղ առավոտյան Կիևում սպանվել է 6-թերթի ուկրաինական թղթակից Վյաչեսլավ Վերեմիը։ Կիևում աշխատող արևմտյան լրատվամիջոցների թղթակիցներն առայժմ չեն հաղորդում, արդյոք ողջ է թղթակիցը, թե սպանված։ Արևմուտքի եւ Ռուսաստանի թղթակիցների լուրերն այս մասին համընկնում են միայն այն փաստերի շարադրմամբ, որ չորեքշաբթի վաղ առավոտյան դիմակավոր անձինք Վյաչեսլավ Վերեմիին դուրս են հանել տաքսի մեքենայից, գրակել նրա վրա։ Ռուսական լրատվամիջոցները պնդում են, որ բժիշկները մի քանի ժամ պայքարել են լրագրողի կյանքի համար, սակայն նրան փրկել չի հաջողվել։